Aslan aşkar bare bir yerkir Cerere zulal yerkin kadı mağur Kosekler neren tamen ususi Kagınazın Մենք գուրենք եկե այսօր ուրախ ենք որ գտնում ենք ծովամարգյուղում։ Գիտենք որ դուք ծովամարգի համայնքի ղեկավարն եք։ Շատ ուրախ ենք, բայց այս անակնկալը սկսում ենք ձեր տնից։ Ուրեմն քանի որ Գյումրիում ստեղծվեց մի ակցիա, որի ներնագիրը հատուցում է կոչվում հատուցման շրջանակներում, մենք բոլորս լավ գիտենք որ մեր ազատամարտիկ փորձում ենք մի փոքր առաջինություն ցուցաբերենք անակնկալ առաջին ցեզարես ենք որտեղ դուք համքյուի ղեկավարն եք ավել ազատամարտիկ եք ես քյուրի ազատամարտիկների ժամանակը ուրեմն Գյումրի արտընկերությունը ցույց հավաստագիրը հանձնում է ազատամարտիկ Օսեփ Տոնոյանին արցախյան պատերազմի մասնակցելու բայց ազատամարտիկի համար ակցիայի շրջանակներում ձեզ տրվում է Ամջար տուրիստական ուղևորություն ուղեկի սերծով հանգստանալու շնորհավորում ենք Հալալ է բանի համար որ դուք ամեն գնով ձեր այրան գնով ազատակերել եք մեր հայրենի հողերը որի համար հաստատ ձեզի պահատակ Ուրեմն ես որպես ազատամարտիկ խորին շնորհակալություն եմ հայնում արտընկերությանը այս լավ ակցիան կազմակերպելու համար եւ որպես համանքի ղեկավար ես պարտավոր եմ այսպիսի ակցիաներին դրական պատասխան տամ ու կանգնած լինեմ այս ակցիաների կողքին ինչքան հնարավորություն ունի շնորհակալություն եմ հանում ամբողջ իմ անունից ինձ այս հավաստագիրը հանձնելու համար մեծ ուրախությամբ կգնամ Կանգստանը մեր բանակին 20-ամյակի կապակցությամբ ցանկանում եմ մեր բանակին համար առաջինը քաջ առողջություն հզորություն ուշ կորով ու մեր սամանները անառիկ պահեն մեր երեխանցը կցանկանամ ստապ մտածեն խորը մտածեն մենք այսօր պարտավոր ենք մեր չորս կողմը հակառակորդներին չունենք այդքան բարեկամներ, որովհետև որից են մեկից հույս կապենք. Ես բոլորին ագիս սրդեմ ասում, չվախենաք, գնացեք բանակ, գնացեք ծառայեք, երեք տղա ունեմ, երեք տղասի ծառայել եմ. Ես հպարտ եմ, որ ազատամարտիկի որդի եմ, մենք էլ ենք ծառայել Հայաստանի Հանրապետությանը, ներկայումս էլի ծառայում եմ, բոլորին կոչ կանեմ, որ բոլորն եք անան ծառայեն Հայաստանի Հանրապետությանը, մեր հայրենիքին, մեր սամաններին. 20-ամյակի առիթով շնորհավորում եմ մեր բանակին, բոլոր զինծառայողներին. Ցանկանում եմ իրենց երջանկություն, իրենց ընտանիքներում հանգստություն ու համբերություն։ Աշոցկի տարածաշրջանի ծովամարգ համայնքում արտընկերության կազմակերպած հատուցում ակցիային թվով 8 մասնակիցի հանձնեցինք այսօր հավաստագիր 7 օրով մեկնելու Սևծով հանգստանալու։ Այսուհի հետ մենք պատրաստ ենք համագործակցելու արտընկերության հետ, որպեսզի այսպիսի լավ ակցիաներ կազմակերպենք։ Մենք կհադուցենք մեր ազատամարտիկներին։